Շնորհակալություն, մինչև բյուջեի վերաբերյալ, բյուջեի նախագծի վերաբերյալ ելույթը ներկայացնեմ մի կարևոր խնդրի մասին, որը անհապաղ լուծում է պահանջում։ Նախորդին այցելել եմ Արարատի մարզի ջերմոցային տնտեսությամբ զբաղվող մեկ տասնյակին մոտ տնտեսվարողների հետ եմ հանդիպել։ Մենք ըստ էության այստեղ լուրջ խնդիր ունենք տեղական արտադրողներին պաշտպանելու թուրքական ուրեմն ներկրումներից ըստ գյուղացիների եւ նաեւ իմ անցկացրած ուսումնասիրության Թուրքիայից Հայաստան շարունակում է մեծ քանակությամբ գյուղմթերք, լոլիկ ներմուծվել։ Ժամանակին այս հարցը մշտապես բարձրացվում էր նաեւ այս ամբիոնում եւ այս մարմնի ղեկավարի, այնուհետև այդ անձը դարձավ կառավարության ղեկավար, գործուն ներգրավմամբ եւ մասնակցությամբ Հայաստան էր ներկրվում Թուրքիայից գյուղ մթերք, որը հնարավորություն չէր տալիս տեղական արտադրողին շունչ քաշել։ Կարծում եմ ստեղծված պայմանները, առավելապես պատերազմից հետո այն իրողությունները, որոնք որ մեր առջև կան, մարտահրավերները, պետք է այս խնդրին հիմնավորապես լուծումներ գտնելու միջոցներ գտնվեն։ Կարծում եմ էկոնոմիկայի նախարարությունը, կառավարությունը, սննդի անվտանգության պետական տեսչությունը արագորեն պետք է քննարկումներ սկսեն տեղական արտադրողին ուրեմն պաշտպանելու համար եւ գյուղմթերքի ներմուծումը խոչընդոտելու նպատակով։ Այդպես են վարվում բոլոր այն երկրները, նաև առևտրի համաշխարհային կազմակերպության անդամ երկրները, ովքեր տեղական արտադրողին պաշտպանելու ուրեմն խնդիր ունեն։ Երեք ես խոսել եմ էկոնոմիկայի նախարարի հետ, նա հավաստիացրեց, որ հունվարի 1-ից մենք ըստ էության փակում ենք Թուրքիայից ներկրումները նաև գյուղմթերքի մասով, բայց ակնհայտ է, որ զարտուղի բազմաթիվ ճանապարհներ կան, որ այդ մթերքը կարող է մուտք գործել ԵԱՏՄ որևէ երկիր եւ անարգել բերվել Հայաստան եւ խնդիրը դրանից փաստորեն ուրեմն չի վերանա եւ խնդիրը կշարունակի լրջորեն խանգարել տեղական արտադրողին զբաղվել իր հիմնական գործով։ Պարոն Ջանջուղազյան, ես իհարկե շարունակում եմ հիանալ ձեր բուն եւ իրական պատկերը պետական կառավարման վերաբերյալ ձեր հոգեցունց ներկայացմամբ մի իրավիճակ, երբ մենք օրեր, շաբաթներ շարունակ ամեն օր ավելի ու ավելի արձանագրում ենք ոչ թե պետական կառավարման չգոյության, այլ երբեմն մերթընդմերթ նույնիսկ պետության չգոյության փաստի հետ, եւ մենք այստեղ, չգիտեմ, ինչ քննարկումներ ենք ծավալում։ Այս բյուջեն 2021 թվականի ներկայացված բյուջեի նախագիծը մեր երկրին պարտության հասցրած բյուջե է։ Սա եւ սրա նման բոլոր նախորդ բյուջեները մեր երկրի պարտության կապիտուլյացիայի մասին արձանագրում է։ Պատշաճորեն չհաշվարկված ու չբաշխված բյուջեի պատճառով է, որ Արցախի եւ Հայաստանի անվտանգության համար պատասխանատու գերատեսչություններից եւ ոչ մեկը Պաշտպանության նախարարություն, Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչություն, անվտանգության խորհուրդ եւ այլ մարմիններ այդպես էլ չկարողացան մեր երկիրը պատրաստել պատերազմի կամ զերծ պահել դրանից եւ այսպիսի բյուջեների պատճառով է, որ մենք չկարողացանք լիարժեք կերպով գնահատել մեր հնարավորություններն ու կարողությունները, չկարողացանք պատշաճորեն տեղեկանալ թշնամու մտադրությունների, սպառազինության, հզորությունների մասին եւ համապատասխան հետևություններ անել։
Այսպիսի բյուջեների պատճառով է, որ մենք տապալել ենք մեր արտաքին քաղաքականությունը, այսպիսի բյուջեների պատճառով է, որ պատերազմից ուղիղ 1 շաբաթ առաջ հանրությանը ներկայացված Հայաստանի զարգացման մինչև 2050 թվականի ռազմավարությունը, որի վրա մենք եւս ահռելի միջոցներ եւ ժամանակ ենք ծախսել, ուղղակի կորցրել է իր իմաստը եւ նշանակությունը։ Պետական բյուջեն նախևառաջ կառավարության միջոցառումների ծրագիր է։ Պատերազմը բացահայտեց մեր պետության ոչ թե կազմալուծված լինելը, այլ ուղղակի չգոյությունը, պետական ինստիտուտների իսպառ բացակայությունը։ Պետությանը հասցված այսպիսի հարվածից հետո բյուջեի հաջորդ տարվա նախագիծը պետք է պարունակեր այնպիսի ուղերձներ, որոնք վերջնականապես հուսալքված եւ անորոշության մատնված հասարակությանը Հայաստանի քաղաքացուն առնվազն կստիպեր հավատալ վաղվա օրվան, կհամոզեր, որ չնայած համատարած հուսալքությանը Հայաստանում ապագա կա, կյանքի հնարավորություն կա։ Երկրում ահռելի թվով քաղաքացիներ կիսասոված են քնում, Արցախից Հայաստանում հաստատված մեր հազարավոր հայրենակիցների խնդիրները օր առաջ լուծումներ են պահանջում եւ ընդհանուր առմամբ տպավորություն է, որ այս կառավարությունը առնվազն միայնակ չունի բավարար ներուժ, համապատասխան պրոֆեսիոնալ կարողություններ եւ ամենակարևորը վստահություն այս հարցերը լուծելու։ Արդյունքում աղքատների թիվը ել ավելի է աճելու, իսկ հապաղումը կյանքեր է արժանալու։ Սա է դավաճանությունն ու պարտության դեմքը, սա է պարտության պատճառը։ Այս վիճակի չգիտակցումն է մեզ հանգեցրել պարտության աղետալի պատերազմում։ Տպավորություն է, որ մենք ամբողջությամբ չենք պատկերացնում պետությանը հասցված վնասի մասշտաբը։ Մենք պարտավոր էինք այսօր անցնել զրոյական հիմքով բյուջետավորման։ Ցանկացած ծախս պետք էր վերագնահատել, բոլոր անկարևոր եւ ոչ առաջնային ծախսերից պետք էր ժամ առաջ ազատվել։ Երկրի գլխավոր ֆինանսական փաստաթուղթը նախորդի նման փտած տրամաբանության մեջ է եւ մենք անիրատեսական մժծծներով եւ անհեթեթություններով պետական բյուջեի նախագիծ ենք քննարկում շատ սովորական ռեժիմում։ 2019 թվականի կառավարությունը, Հայաստանի կառավարությունը կառուցվածքային փոփոխությունների ենթարկվեց։ Կրճատվեց նախարարությունների թիվը, բայց զարմանալիորեն պետական ծառայողների թիվը ավելացավ։ Նայենք, թե ինչով է զբաղված եղել ամբողջ պետական ապարատը պատերազմի ժամանակ, սկսած ազգային ժողովից։ Պատերազմը իրականում բացահայտեց պարապության եւ անգործության մատնված հազարավոր պետական ծառայողներ։ Բանակի մասին դեռ կհասցնենք խոսել, թե ինչպես պետք է ի վերջո կարողանանք այսպիսի տապալումից հետո կարգի բերել մեր զինված ուժերը։ Պատերազմից հետո ներկայացված բյուջեի նախագծի գլխավոր ուղերձը պետք է լիներ նոր պատերազմի, նոր գոյաբանական սպառնալիքների բացառումը, որոնցից ամենաօրհասականը թերևս վերաբերում է համավարակի հաղթահարումից հետո սպասվող արտագաղթին եւ ժողովրդագրական խնդիրներին։ Ինչու համար են հարկատուները փող տալիս առհասարակ պետությանը։ Ինչի մասին է առհասարակ պետությունը։ Պետական հաստատություններն ու ինստիտուտները, եթե այդ մարմինները չեն ծառայում միակ մի նպատակի՝ ժողովրդի բարօրությանն ու անվտանգությանը։ Ես կարծում եմ, որ այսպիսի բյուջեի նախագծերով պորտաբուծություն ենք ֆինանսավորում եւ խրախուսում ենք նորանոր մարտահրավերներ, որովհետև այսպիսի բյուջեները մեզ թափեցնելու փոխարեն ուղղակի բթացնում են։ Հայաստանում շուրջ 2 տասնամյակ հաստատված արատավոր բարքերը, խեղված տնտեսական եւ սոցիալական հարաբերությունները ստեղծել են այնպիսի ճահիճ, որից հնարավոր չէ դուրս գալ սովորական եւ ստանդարտ քայլերով, եւ որոնք ցավոք արկա չեն պատերազմից հետո մեզ պատուհասած այս արհավիրքից հետո պետական բյուջեի սույն նախագծում։ Հետևաբար ես որևէ կերպ չեմ կարող դրական վերաբերվել այս նախագծին։ Շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալություն, պարոն Բաբաջանյան։
Սերգեյ Բագրատյան, համեցեք։